Ասեցի, հանդիպ մանը մասնակցել է։ Հա, բա ոնց ենք մասնակցել։ Օրինակ, ես կուզեմ։ Այս հողերը թող իրանց մնա, այն արանքը չկտրեն։ Մենք գաղափարով եթե մտածենք, մենք միշտ դժվարաց ենք ու թող մեր գլխին կոտրի, ոչինչ։ Իսկ եթե մտան ոսկեպարի մեծ սարը, այնտեղ մենք շատ ենք դժվելու։ Այդ ասեմ, հանջա։ Այսինքն մենք հանուն Հայաստանի մեծ շահերի թողելի մենք դժվենք, ասեմ, մեր ժողովուրդը շատ պինդ ժողովուրդ է, մերքաբեր։ Մերքաբեր, հա։ Թող այս հողերը վերցնեն։ Արոտավայրերի մասին է խոսքը։ Այս 860 հեկտարը թող վերցնեն, այն սարը չբարձրանան։ Որ սարը բարձրացան, մեր ստեղ մնալը։ Դուք Նիկոլ Փաշինյանին դրա մասին առաջարկել եք, ներկայացրել։ Չէ, չհասցրի։ Ես գործից եմ գալի, կներեք այս վիճակն է, հա, բայց ասեմ, ոնց ասեմ, որ հարմարելի։ Թե չէ, իրանց քֆուր տված, իրանց տամ, ով էլ Նիկոլ Փաշինյանը քֆուրա տալի, այդ ասեմ։ Ղալաթենանը թող բանալենք։ Մենք մենակ ուզում եմ մի հատ հիմնական սահման լինի, որ այս սահմանը մենք միշտ էլ պահենք, քանի ոտը ձեռնուս սաղա, հա։ Իսկ ինչ որ մնաց մեր ժողովրդի, մեր սահմանի մասին, թող էլի եմ ասեմ, ցավը տանեմ, թող էլի իրանց մնա, այն սարը չբարձրանան, մեր ճանապարհն էլ է կտրվում, ընդեղից էլ կարան ամեն ձևի, եթե հանկարծ Աստուծո չանի մոմենտալի կռվի բանի, այնտեղ ավելի վատ ձևով կհարցակվենք, հաստե մենք ստեղ բան։ Ըստ ձեզ թշնամին այդքանով վերջացնելու է, չի ցանկություն չի ունենալու։ Էդ եմ ասում, մի մասը էլ դա, որ հիմնական մեր սահմանը գցենք։ Հիմնական մեր սահմանը գցենք, տենակ որտեղ է, ու հիմնական մեր ոտը դնենք այդտեղ, այդ սահման, որ չթողենք իրանք էլ հետ։ Ո՞վ է հետևելու, որ այդ ամեն ինչը տեղի ունենա, հստակ ընթացակարգով չհարցակվի կամ նման օրինակ դեպքեր չկրկնվեն։ Հույսին են մնալու։ Ում հույսին, մեր ժողովրդի հույսին։ Առաջինը, որ ասեն, մեր ժողովրդը էս ագիցը, կամ ինչ ասեմ, ոնց ասեմ, առաջինը կառավարությունն է, նոր ժողովրդը ցավ տանում։